Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք զարթամկուսակցության համահիմնադիր կանխնախաձեռնության ղեկավար Վահագն Չախալյանի շնորհակալություն պարոն Չախալյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերը։ Պարոն Չախալյան, երեք հայտնի դարձավ, որ զարթամկուսակցությունը եւ ընտրությունների մասնակցող ԵՐՎՍ 2-5 պահանջում են անվավեր ճանաչել այս ընտրությունները կայացած։ Ինչ ակնկալիքներ ունեք այս պահանջից։ Ուրեմն զարթոնքը դիմելու է համազգային դատարան, մենք դա այդ մասին շուտ ենք հայտարարել։ Ինչպես տեսանք, եւս երկու ուշ նմանատիպ պահանջով, հա, մենք պահանջում ենք, որպեսզի անվավեր ճանաչվեն ընտրությունները, եւս երկու ուշ կոնկրետ Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմ Դաշինքի իրենք էլ են հայտարարել, երեք հայտարարեցին, հա, որ դիմելու են համազգային դատարան։ Մեր ակնկալիքները, ասեմ ես, անշուշտ այս պարագայում, երբ որ բռնապետություն է փաստացի, դասական բռնապետություն է շատ մեծ ակնկալիք ունենալ, չենք կարող, բայց ամեն դեպքում մենք հայտարարել ենք, որ մենք պետք է օգտվենք բոլոր այն միջոցներից, որոնց համադրությունը մեզ հնարավորություն են ձեռնել։ Պարոն Չախալյան, ինչ փաստարկներով եք գնում համանրական դատարան։ Եկեք փաստարկների մասին այս պահին չխոսենք։ Նախ մասնագիտորեն ասեմ, ես այդպես շատ տեղեկացված չեմ մասնագիտորեն։ Երկրորդն էլ ամեն դեպքում հակառակորդին այս պահին, այսպես ասած, հնարավորություն չընձեռենք պատրաստվելու։ Այո, մենք ուրեմն, ինչպես գիտեք, նախանրական շրջանում բռնության կոչեր կար եւ ատելության խոսքի տարածում կար կոնկրետ իշխող ուժի կողմից, վարչապետի ժամանակավոր պաշտոնագետներ Նիկոլ Փաշինյանի կողմից, եւ մենք դա բողոքարկել ենք եւ կենտրոնական անդրական հանձնաժողովում, որտեղ կենտրոնական անդրական հանձնաժողովը անգործություն դրսեւորեց, եւ հետո մենք բողոքարկել ենք արդեն վարչական դատարանում, որտեղ վարչական դատարանը ճիշտ է մեր դիմում է, մենք բողոքարկել ենք, որպեսզի կասեցնեն քաղաքացական պայմանագրի իրավունքը ընտրությունների մասնակցելու, հա, մեր բողոքը չբավարարեց, բայց մասամբ, որտեղ որ խոսքը գնում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի անգործությանը, դատարանը բավարարեց եւ այնտեղ արդեն հստակեցություններ տվեց, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է քայլեր առներ իր գործառույթի շրջանակում, որը որ տեղի չունեցել եւ հանձնարարեց կենտրոնական ընտրական հանձնաժողովին միջոցներ ձեռնարկել։ Պարոն Չախալյան, վերահաշվարկը ցույց տվեց, որ առանձնապես էական փոփոխություն տեղի չունեցավ, հա, մանդատների քանակը բաշխված մնաց, այսպես ասած, նույնը։ Այնուամենայնիվ, ինչ եք կարծում, ձեր ձայները պակասել են, ավել են եղել, ինչ են եղել, որ հիմա անվավեր եք ճանաչում, թե հարցը ամենևին էլ զարթոնքի ստացած ձայները չէ։ Հարցը ամենևին զարթոնքի ստացած ձայների մասին չէ։ Ընդրությունները կեղծվել են փաստացի ընդրությունների շատ ավելի առաջ։ Հարցը, օրինակ, ես ձեզ ասեմ, զարթոնքի պարագայում, եթե մենք տեսանք ամբողջ նախընտրական շրջանում, այսպես ասած, ճիշտ է, իրենք բոլորը մեկ-մեկու հետ կրվում էին, բայց ոնց որ երրորդ ուժի հնագատմամբ բոլորը մեկ էին, հա, եթե տեսնեք, կարմիր գազով անցնում էր այն քարոշությունը, որ եթե, ասենք, կոնկրետ ընդդիմադիր ձայների մասին է խոսքը, եթե այլ ուժ եք տալիս եւ չեք տալիս հիմնական անդիմադիրներին, այսպես ասած, շագերտավոր հիմնադիր, հիմնական անդիմադիրներին, ապա դուք օգնում եք Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր որ Նիկոլ Փաշինյանին դեմ էին, չփորձեցին իրենց ձայնը տալ այլ ուժի, քանի որ այսպես կարմիրտելով էլ եմ ասում, հա, կաթեցվել էր, որ այդ ձայները գնալու են փոշի ասման։ Նույնը եւ եղան ուժեր, ովքեր որ, ասենք, չէին ուզում նախկինների վերադարձը, մակային անդրոններ, ովքեր չէին ուզում նախկինների վերադարձը, բայց Նիկոլ Փաշինյանին էլ չէին ուզում մեծ հաշվով, բայց այնտեղ էլ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներն են ասում, որ եթե դուք չեք ուզում նախկինների վերադարձը, անպայման պետք է դուք ձեր ձայնը տաք Նիկոլ Փաշինյանին, որովհետև որ եթե ուժի տաք, նորից ձայների փոշիացում կգնա եւ նախկինները կվերադառնան։ Եվ այս հնարքը երկուստեք ցավոք օգտագործվեց եւ ցավոք տեսանք, որ նոր ուժերի ձևավորում տեղի չունեցավ։ Հիմնական խաղացողները մնացին, այնպես խոսքա չէ, ասում են հինտաներն ենք,
տանիքը նույնն է, տանիքն էլ ծագե կաթում է։ Նույն ձևի մնացինք այսպես, ոնց որ 30 տարվա մեջ հիմնական խաղացողները դաշտում ցավոք խանգարվեց, ամեն ձևով խոչընդոտվեց, որպեսզի նոր ուժ ձևավորվեր եւ նույն խաղացողներն են նույն օրակարգերով, ոչ մի նորություն չկա, բացարձակապես ցավոք, ոչ մի տեսլական չկա, ցավոք, գիտեք, այսօր Հայաստանի զարգացման հետ կապված որևիցե մեկը հստակ տեսլական չունի։ Հա, իրար մեջ կերվելու, իրար քննադատելու, իրար վարքաբեկելու, այդ ամեն ինչը լավ տիրապետում են, շատ լավ տիրապետում են։ Հուսով եմ, որ եւս 5 տարի, որ այսպես շարունակի Նիկոլ Փաշինյանը, 5 տարու հետո այդ նախիների վերադարձը, որից որ իբր դե ինքը պաշտպանում է, այսպես ասած, հայ ժողովրդին, դա կյանքի կոչվի, չէ՞։ Եվ 5 տարի, 3 տարի առաջ մենք չենք էլ պատկերացնի, որ հնարավոր է այս ձևով ազգային ժողով ձևավորվի, բայց ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը իբր դե հարվածելով նախկիններին, ինքը այնպեսի մի իրավիճակ ստեղծեց, որ մարդիկ ուժեր, որոնք որ 3 տարի առաջ, հա, մի քանի տոկոս չէին կարողանում հաղթահարել, այսօր արդեն դարել են գործոն։ Պարոն Չախարյան, եթե մյուս քաղաքական ուժերի համար գուցե սա զարմանալի է, դուք այս մասին դեռևս ամիսներ առաջ էիք ասում, հա, մասնավորապես դուք զգուշացնում էիք, որ մեծ է հավանականությունը, որ լուրջ ձայներ փոշիացվեն։ Այս դեպքում ինչու որոշեցիք այն ամենայնիվ միայնակ գնալ ընտրություններին, հա։ Ուրեմն ես ձեզ ասեմ, մենք փորձ ենք արել, փորձ ենք արել համախմբման, փորձ ենք արել անձամբ կամքը, կամք նախաձեռնություն, ինքը կոչով հանդես է եկել եւ փորձել է, որ համախմբվի, եւ Զարթոնքի մասով էլ ասենք, ես իմ մասով ամեն ինչ արել եմ, որպեսզի համախմբում տեղի ունենա։ Ցավոք, համախմբումը միշտ այդ գործընթացը, որ բանակցում էինք, գալիս էր միտեղ եւ կանգեր առնում։ Հիմնականում խնդիրները ցուցակի առաջին համարի հետ կապված էր, հիմնականում խնդիրները, բայց հետո հիմա որ հետադարձ հայացք եմ գցում, ես հասկանում եմ, որ դա անհնար էր, որովհետեւ որ մենք ուժեր կար, որոնց հետ փորձում էինք համախմբվել, եւ այսօր պարզ դարձավ, որ նրանք Նիկոլ Փաշինյանի կողմից տրված ագաններն էին անդիմության դաշտում, հա, անդիմության դաշտում, այսօր շատ արագ բացահայտվեցին, հա, այդ ուժերը, ովքեր որ իբր դե Նիկոլ Փաշինյանի հաշտության ձեռք են մեկնել հիմա, եւ փաստորեն ես միամիտ գտնվեցի, ինձ թվում էր, որ այդ մարդիկ իսկապես իրենք են դիմադիր են եւ իսկապես ցես սպիտակի տրամաբանությունից դուրս են, եւ հասկանալով, որ որևիցե մի ուժ, հա, ինքը մենակով վիճակի չի հստակ գործոն հանդիսանալ այս պահին, որ նոր ուժերի մասին է խոսքը, եւ նաեւ հին ուժերի, ովքեր որ ամեն դեպքում չեն ասոցացվում այս կամ այն սևի կամ սպիտակի հետ, հա, սևի սպիտակից դուրս խաղացող ուժերի մասին է խոսքը, բայց ցավոք տեսանք, որ հետագայում ցույց տվեց, որ շատ լավ էլ, այսինքն ի սկզբանե չէր կարող լինել այդ համախմբումը, որովհետև իրենք տեր ունեին։ Եթե մենք ուզում էինք համախմբվել, մենք պետք է իրենց տերերի հետ բանակցեինք, իսկ տերերի տեղը մենք մինչև ընդրություն չգիտեինք։ Իսկ այս դեպքում չստացվեց այնպես, որ կամա թե ակամա ձեր ձայներն էլ, հա, փոշիացվեցին եւ ըստ էության նաեւ իշխանությանը որոշակի օրենք գնացին։ Ձեր մեղքի բաժինը տեսնում եք այդտեղ, չէ՞։ Չէ, չէ, բացարձակապես։ Բացարձակապես, գիտեք ինչ, նախ մենք այդքան էլ շատ ցան չենք կարողացել հավաքել։ Երկրորդ հերթին մենք հավաքել ենք այն ձայները, որը որ վստահաբար ասում ենք, վստահաբար իրենք բացարձակապես ոչ նախկիններին էին գնալու, ոչ էլ ներկաներին, բացարձակապես այդ մարդիկ տունն էին մնալու եւ չէին գնալու ընդրության։ Մենք հիմնականում քերարել են այն մարդիկ, ովքեր որ ասում էին, որ մենք չենք գնա ընդրության, անիմաստ է, մեկ է ամեն ինչ սուտ է, նրանք պայմանավորված են, մի խոսքով այսպես մեզ հիմնականում քերարել են այդ մարդիկ, ովքեր որ մեզ հավատալով որոշում են փոխի, այսինքն որոշում են ունեցել, որ չեն գնալու ընդրության, բայց մեզ հավատալով ասել են լավ կգնանք ընդրության, եւ այստեղ ցայների փոշիացման մասին խոսք դինել չի կարող։ Ավելին ասեմ, եթե մեզ հնարավորություն տրվեր, հա, ասենք մեդիաներով լուսաբանվելու, մեզ հնարավորություն տրվեր մարդկանց ավելի լայն շրջանակների հետ շփվելու, ես կասեմ, որ տունը մնացողների տոկոսը ավելի քիչ կներ, հա, այսինքն այսօր եթե մենք ունենք 51%-ից ավելի, ովքեր չեն մասնակցել ընդրության, ես վստահ եմ, որ իրենցից շատերն էլ լսելով մեզ, իրենք կհասկանային, որ մենք այն ճանապարհն ենք, հա, որը որ
այս սև ստվիդակի տրամաբանությունից դուրս է եւ նրանք էլ կգնային անդրադառնամաս եւ կքվարկեին։ Կարծում եք հավասար պայմաններ ստեղծված չէին ներկայ։ Միանշանակ, ի՞նչ հավասար պայմանների մասին է խոսքը, չբացարձակապես հավասար պայման չէ։ Իշխանությունները իրենց ադմինիստրատիվ ռեսուրսներն օգտագործել, մի խոսքով կրիմինալ են օգտագործել, իրավապահ համակարգ են օգտագործել, հազար ու մի մեթոդ են օգտագործել եւ անդիմադիրն են անշուշտ իրենց ցերկերի տակ եղած եւ ԶԼՄ-ները եւ ֆինանսական հսկայածավալ ռեսուրսները չէ ինչ հավասար մասին է խոսքը, չէ բացարձակապես։ Բացարձակապես։ Պարոն Չախալյան, ինչ չէր կարողանում անել կամքը, որ պետք է արվեր Զարթոնքով, ինչու այնուամենայնիվ որոշեցիք գնալ այս կուսակցություն ստեղծելու ճանապարհով, ընդ որում ընտրությունն էին հենց առաջ։ Ուրեմն ասեմ ձեզ, կամքը ինքը վեր քաղաքական է եւ միշտ վեր քաղաքական մնալու է։ Կամքի համար բացարձակապես էական չի, ով է իշխանության, ով է անդիմություն բացարձակապես։ Ինքը ազգային արժեքների պաշտպանության համար է ստեղծված, ինքը, ասենք, կապ չունի այսօր, ասենք, նույն Ստամբուլյան կոնվենցիան օրակարգից դուրս չի եկել։ Եվ մենք վստահ չենք, որ ասենք ազգային ժողով անցած այս ուժերը իրենք այսօր Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը օրակարգից դուրս են չփրեն։ Հակառակը, մենք կարծում ենք, որ կարող է ընդամենը այսպես ձևական բանույթների մի քանի հագայելույթ եւ այսքանով սահմանափակվեն։ Իսկ մենք պայքարել ենք այդ ամեն ինչի դեմ։ Մենք պայքարել ենք ապազգայինի դեմ կամքով, հա։ Իսկ կամքը, բայց չէ կարող մասնակցել ընտրություններին եւ չէ կարող, չի կարող ինքը կուսակցություն չէ եւ չի դառնալու։ Իսկ Զարթոնքը դա կուսակցություն է, որը ընտրություններին մասնակցել է եւ այսօրվա արդյունքները բացարձակապես մեզ համար, ասենք, վայադեսնող չեն, հիասթափեցնող չեն, եւ ես վստահ եմ, որ կամքը, Զարթոնքը գալու է իշխանության։ Ուշտ է շուտ Զարթոնքը գալու է իշխանության։ Ուշտ է շուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը հասկանալու է, որ ճանապարհը, այստեղված փակուղուց ճանապարհը, դա Զարթոնքում, դա ազգային քրիստոնեության մեջ է, հա։ Ուզում եք գիտենք, Զարթոնքը ազգային քրիստոնեական կուսակցություն է։ Եվ մեր խնդիրները, ոչ թե սևերի մեջ են կամ սպիտակների մեջ են, մեր խնդիրները նախ եւ առաջ մեր մեջ են, ողջ հանրության մեջ է, եւ նրա մեջ է, որ մենք այսօր Աստծուց հեռացել ենք։ Մեր արժեքները, որ մասնակցեցիք այն ամենայնիվ ընտրության, չէ, անգլ ասես, գիտեք ինչ, ես մի բան ասեմ ձեզ, այսօր տեսեք, հեշտ է պատասխանատվությունից փախնել, հեշտ է։ Ես իմ կյանքում պատասխանատվությունից չեմ փախել, անշուշտ կարող է ես այդպես պատճառաբանություն բերնել եւ ասել, որ դե գիտեք ինչ, անխորոշված ընտրությունների արդյունքները, խաղացողները անհաշվելի ռեսուրսներ ունեն, ֆինանսական, մյուս, իրանց հետ, հա, ասենք մենք ընդամենը մեկ շտաբ ենք ունեցել, ասենք իշխող ուժը հազարից ավել շտաբ է ունեցել, հա, այսպես անհամեմատելի են, հա, ռեսուրսները, ես չեմ ասում ֆինանսական ռեսուրսները, չեմ ասում օլիգարխները ցուցակների մեջ, եւ այլն եւ այլն, եւ ձերքերս լավանային քաշվեին կողքի, ասենք, թե հիմա այս գիգանտների կրվում ստեղ մտնել է այսպես մաքուր ուժով, ոչ մի ֆինանսական ռեսուրս չունենք եւ այլն եւ այլն, բայց չէ, մենք նույն ձեւի, ասենք, երբ որ ինձ հարց են տալիս, կարող եի ես, ասենք, պատերազմի ժամանակ չգնալ պատերազմի, ասել, թե կանխորոշված վաճառված պատերազմա, մենք ա պարտվելու ենք անամ ինչ անեմ, ես չկարողացա տունը նստեմ, ես գնացի իմ փայ խրամատում կանգնեցի, ինչքան որ կարողացա պայեցի, հիմա նույն ձեւի ես մտա պայքարի մեջ իմ փայ խրամատով, եւ կարևորը տեսեք, մենք հիմա շարունակում ենք պայքարը, այնպես չի որ մենք հանձնվել ենք եւ գնացել ենք տուն, չէ, մենք հիմա համանրական դատարան ենք դիմում, մինչեւ այդ մենք դիմել ենք վարչական դատարանը, մենք մեր պայքարը շարունակում ենք։ Պարոն Չախարյան, եթե անգամ համանրական դատարանը որոշում կայացրեց եւ եւս մի արտահերտ ընտրություն անցկացվեց, միևնույն է, ժողովուրդը իր ընտրությունը կատարել է 53%։ Ես համաձայն չեմ, այն ուժերի վրա, ովքեր ամեն ինչ գցում են ժողովրդի վրա։ Ժողովուրդը ինքը, եկեք հասկանանք, թե ինչու է այս ընտրությունը կատարել։ Այստեղ խնդիրն այն է, որ ես դեմ եմ ընդհանրապես նախկին ներկա այս բաժանումներին, իսկապես դեմ եմ, ուղղակի մեկ-մեկ օգտագործում եմ այս բառերը, որպեսզի հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Հե չէ, ես իսկապես ամենամեծ նախկինը Նիկոլենքեն, Նիկոլենց իշխանության մեջ մարդիկ կան, ովքեր որ այս 30 տարիներին միշտ եղել են իշխանությունում, եւ ես այս բաժանումներին դեմ եմ, իսկապես դեմ եմ, բայց որպեսզի հասկանանք, հա, նախկին ասելով, ասենք, նախկին արդարավոր երևույթներ, հա, եկեք պայմանավորենք այսպես, ինչի՞ եմ ես ամեն ինչ ասում, նախկինները իրենց արած սխալներից ոչ միայն դասեր չխաղեցին,
ոչ միայն դասեր չխաղացին, ոչ միայն չմեղանչեցին, այլև շարունակեցին նույն տրամաբանությամբ գործել, հա։ Նույն տրամաբանությամբ, ճիշտ է, շատ անգամ փորձում էին, ասենք, քարոշչական դաշտում ասել, որ նրանք փոխվել են, նրանք այլևս նախ իրենց սխալները, իրենց արադավոր երևույթները թողել են նախկինում, իրենք արդեն նոր մոտեցումներով են, բայց մի բան է քարոշչական դաշտում, մի բան է, երբ որ գետնի վրա տեսնում են, հա։ Ես մի քանի օր առաջ օրինակը բերեցի, երբ որ X գյուղում, հա, X գյուղում ընդդիմադիրների ներկայացուցիչը, գյուղի ներկայացուցիչը, գյուղացուն սպառնում է, որ ամսի 21-ը գա, և ես քեզնից ված խոսքերով եմ ասում, ես չեմ ուտում, ինձ ցույց չեմ տա կգնեմ, և ես քեզ հետ հաշվեհարդար կտեսնեմ, երբ որ այդ գյուղացին ինքը գնում է տուն, և արդեն իր աչքին չի երևում, թե ինքը Սյունիք կկորցնի, թե Արցախ է կորցրել, թե Վաղը Գեղարքունիք կկորցնի, այլ ինքը ռեալ գիտի իրենց գյուղացուն, որը որ ամսի 21-ից հետո իրեն անձնամբ հաշվեհարդար է տեսնելու, և ինքը գնում է, դրանից ելնելով է գնում իրադրությունը կատարում, այստեղ պետք չի ժողովրդին մեղադրել, այստեղ պետք չի, այստեղ պետք է նստել և հասկանալ, երբ որ այսքան ռեսուրսները ծախսվել էր, երբ որ այսքան ամեն ինչը դրվել էր, ինչու ասենք մի հոգի, երկու հոգի մասնակետ չհրավիրվեց, թեկուզ դրսից, ովքեր որ քու տեղի ներկայացուներին, ասենք կբացատրեին, թե ինչպես շփվել քու իսկ բնակչի հետ, քու իսկ ժողովրդի հետ, այն մարդու հետ, ումից որ դու քվե ես խնդրում, չէ՞, վերջ առաջ դու ինչ ես անում, դու մտել ես քվե ես խնդրում, գյուղացուն ասում ես դու քվե ինձ, որ քեզ լավ լինի, չես ասում, ասենք աբրանք են ծախում, այսօր խանութ բանը աբրանք է ծախում, չի ասում, այս աբրանքը գնի, կտանես, կթունավորվես, չէ՞, չի ասում, երբ որ ասում է այս աբրանքը գնի, հենց հասար տուն, կթունավորվես, պարզվում է, որ այդ մարդը չի առնելու այդ աբրանքը, ասելու անգեր, ես աբրանքը ինչի առնեմ, եթե տանելու եմ տուն, թունավորվեմ, տնեցիքին եմ թունավորեմ, բայց ես աբրանքը ինչի առնեմ, հիմա նույն ձևի, երբ որ ընդրություն կատարողը, ինքը գիտի, որ եթե ամսի 21-ից հետո իր հետ հաշվեհարդար են տեսնելու, ինքը ամեն ինչ կանի, որ այդ 21-ը չգա, այդ իրեն հաշվեհարդարի բերող ամսի 21-ը չգա, և այսօր մենք ունեցանք այն, ինչ ունեցանք, այստեղ է տրամաբանությունը, և այստեղ պետք չի, որ ժողովրդին, տեսեք նույն ձևի, երեք տեսակ, ամբողջ օրը, երեք առաջի օրը, արմավիրում ջուր չգար, տեսակ ամբողջ համացանցը ծաղրում էին այդ մարդկանց, ասում էին, դուք եք ընդրել, արժանի եք, այս ձեր ընտրությունը, այս ձեր աբական, չէ, տեսանք, ամբողջ դաշտը, մի հոգի, երկու հոգի մեջներ խելացի մարդ չկա, որ նախ ասի, հլը սպասեք, այդ ջուր ունեցողների մեջ հաստատ ընդդիմադիրներն են ընդրող կանել, հաստատ, ես գիտեմ, որ Զարթոն, ասենք մի հոգի, երկու հոգի վկայում են, բայց չեղավ այդ ամբողջը, չէ, չեղավ այդ ամբողջը, բայց եթե հաստատ ուզում են ասել, որ նախկիններն են աջատելի, դուրը կհավատան, կհավատան, մի բան ասեմ, անգամ եթե բոլորը ընդրել են Նիկոլին, անգամ եթե բոլորը ընդրել են Նիկոլին, ի՞նչ կա այնտեղ ուրախանալու, ի՞նչ կա այդ մարդկանց հավելյալ, ասենք պետք է գնային այդ մարդկանց կողքը կանգնեին, օրինակ եթե ես ռեսուրս ունենայի, կգնայի այդ մարդկանց կողքը կկանգնեի, կապ չունի իրանք ում են ընտրել, ի՞նչ կարևոր է թե ում են ընտրել, ախր պետք է հասկանանք, որ այս վերաբերմունքով ենք եկել հասեսարան, պետք է հասկանանք, որ Նիկոլենց ինչքան էլ մենք քննադատում ենք, ինչքան էլ մենք ծաղրում ենք, իրենք լավ մեր ժողովրդի հոգեբանությանը լավ տիրապետում են, լավ ծանոթ են և լավ կարողանում են, այսպես ասած, պրոմներ անել, հա, լավ կարողանում են ժողովրդին, մեր ժողովրդին, տեսեք, այսօր ոչ մեկին էլ հետաքրքիր չէ, թե Նիկոլը ինչքանին, տեսեք, մարդիկ լարված, լարված ես 25 օրը սպասում էին, որ հանկարծ նախկինները չվերադառնան, եկեք հասկանանք, ճիշտը հասկանանք, լարված, հիմա նախկինների վերադարձի բանը, ոնց որ ասաց, պայմանական նետրալիզացրեց Նիկոլը, հիմա հոգոց քաշեցին, արդեն հետաքրքիր չի, ջուր կունենան, չեն ունենա, ով որ ջուր չունի, կելի ջրի համար գողի, բայց արդյունքում ժողովուրդը հենց ընտրեց նախկինների և ներկաներին, ու կրկին ձևավորվեց սև ու սպիտակ ազգային ժողով, այսինքն այն քաղաքական ուժերը, որոնք մասնակցում էին 20 և ավել կուսակցություն, այսպես թե այնպես ժողովուրդը նրանց չէր տեսնում խորհրդարան, գիտեք ինչ, ես չեմ համաձայնվի ձեզ հետ, ոչ չէր տեսնում ժողովուրդը, այնպես էլ եմ ասում, այստեղ հարցը լրիվ այլ տեղ է, այստեղ անհավասար պայմաններն են, անհավասար պայմաններն են, քանի հոգի են ասենք Զարթոնքի մասին իմացել, մենք իսկապես չգիտենք, քանի հոգի են Զարթոնքի մասին իմացել, քանի հոգի են ասենք Զարթոնքը քանի հոգի կարողացել իր ծրագրերը ներկայացնել, հա մենք ոտքով ելում քայլում էինք, ռեսուրս չունենալու պատճառով ոտքով դուրս էինք գալիս և քայլում էինք, այո ինչ որ արդյունք տվեց, բայց այդ արդյունքը չէր կարող լինել այն արդյունքը, ինչ արդյունքը որ ասենք
այդ հիմնական խաղացողներն ունեցել են։ Հետո հարցումների ժամանակ, օրինակ շատ տեղեր ես նկատել եմ, որ հարցումները Զարթոնքի տոկոսը բարձր է եղել, հետո նվազել է, իրավունքում էլ եմ ես նկատել նման բան, ասենք, այսինքն Զարթոնքին քվեարկել են 40 հոգի, բայց հաջորդ օրը նայել եմ, արդեն 2 հոգի է գրած, որ Զարթոնքին քվեարկել են, բայց այնիշ մի օր առաջ 40 հոգի։ Նույն գելափի հարցումներում, ասենք, մեր ձոնցից մեկին զանգել էր, հարցը տալիս են, ասենք, 2 ուժի հանդեպ, մնացածի հանդեպ չեն տալիս, հիմա մեր անդամն է, Զարթոնքի անդամն է, ինքը հարց է տալիս, Զարթոնք էլի շեղում է, ասում է, չէ, ինչ Զարթոնք, եւ այս ամեն ինչը սա մանիպուլացիա, հասկանում եք, որ այդու հարցումները հարցումները հրապարակում են, այսինքն ուղղորդված գնացել այս երկու հիմնական երկու խաղացողների վրա, Սևերի եւ Սպիտակների, ուղղորդված, ուղղորդված, եւ այստեղ շատ դժվար է, այստեղ պետք է հասկանանք համակարգ, համակարգի աշխատում, եւ այս համակարգի դեմ ցավոք մենք անզոր եղանք, եւ ոչ թե այսօր անզոր եղանք, մենք վաղուց ենք անզոր այս համակարգի դեմ, այնպես չի, որ այս հանրություններում ենք անզոր, եթե մենք այս համակարգի դեմ անզոր չլինենք, հավատացեք, Արցախը չէին կորցնի, հավատացեք, այսօր հասկանում ենք, երբ որ Ադրբեջանը, Թուրքիան օրնույնպես պատրաստվել են մեզ այդ պատերազմի, մենք ասենք Լանզարոտեի կոնվենցիա ենք վավերացրել, հա, եւ սուսուփուս, ոնց որ համաձայնեցված իրա հետ, մենք օրակարգ ենք բերել Լանզարոտեի կոնվենցիա, որը որ միլիոն երրորդ տեղն էր երևի, թե մեզ համար էական կարևորություն ունեցող հարցերից։ Հիմա պարարտող կա Ստամբուլյան կոնվենցիան էլ վավերացնելու նույն լուր համաձայնության, պարոն Չախարյան։ Չեմ կարծում, որ կա, բայց ամեն դեպքում գիտեք ինչ, Ստամբուլյան կոնվենցիայի տերերը իրենք, այսպես ասած, իրենց ապրանքի տերն են, եւ իրենք պատրաստ են ամեն ինչ անելու, որպեսզի իրենց ապրանքը սենց ասած մինչև էլ տեղ հասնի, հա, իրենց նպատակը տեղ հասնի։ Հիմա Ստամբուլյան կոնվենցիան որպեսի վավերացվի, վստահաբար ամեն ինչ անելու են Ստամբուլյան կոնվենցիայի տերերը, բայց թե իշխանությունները կմտնեն այդ դաշտ, ինքը շատ ցավոտ դաշտ է, թե ամեն դեպքում այս պահին այլ խնդիրներ ունեն լուծելու, մենք գիտենք, որ շատ են խնդիրները, շատ են, շատ են, և այս ամեն ինչի տակից դուրս գալը պետք, չնայած տեսանք, որ Արցախի հանձնելուց տակից դուրս է գողը, փաստացի դուրս է գան իրենք տակից, ճիշտ է, չեմ կարծում, որ երկար ժամկետ տակից դուրս են եկել, բայց ամեն դեպքում այս պահին մենք տեսնում ենք, որ իրենք տակից դուրս են եկել, ոչ միայն դուրս են եկել, այլև փաստացի փորձել են լեգիտիմացնել դա, փաստացի պասերով ստացվել է, փաստացի ստացվել է, ես համաձայն չեմ դրա հետ, բայց փաստացի ստացվել է, ինչ է դուրս եկել, աշխարհը տեսնում է, աշխարհի տերերին ցույց են տվել, որ եղել է մի իշխանություն, ով որ հանձնել է Արցախը, եւ հետո այդ ժողովուրդը ոչ միայն այդ իշխանությունից չի բողոքել, այլև վստահության քվեի է տվել, նորից ասել է, չէ, եկեք դուք, եղեք հաջորդ իշխանությունը եւս դուք եղեք, եւ այս պարագայում այսպես դուրս է գալիս, որ լեգիտիմացվել է այս իշխանությունը։ Ձեր կուսակցության առաջարկ եղավ հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ, թե ոչ? Ճիշտ ասած, անձամբ ինձ հետ կապված առաջարկ չի եղել, եւ վստահ եմ, որ մեր կուսակցությանն էլ չէր լինի, մեր կուսակցությունը, գիտեք, արմատական հանդիպություն ենք մենք, եւ այսօր իրենք էլ լավ գիտեն մեզ։ Դե բոլորն էին նախընտրական շրջանում ասում, որ իրենք արմատական հանդիպություն են, պարոն Չախարյան, հետո տեսանք, որ հերթ էին կանգնել կառավարության մոտ։ Բոլորը շատ բան են անում, բոլորը, հենց հարցը դա է, որ մեր ժողովուրդը չի կարողանում տարբերել Թաթշի չորից, հա։ Մեկ էլ ասենք 3 տարի ես փողոցներից տուն չեմ գնացել, 3 տարի պայքարել եմ Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, մեկ էլ նորաթուղ ես նախնական շեմին մի քանի հոգի հայտնվել են, եւ Ստամբուլյան կոնվենցիայից են խոսում կամ ազգային հայրենասիրությունից են խոսում, եթե մենք մեզ հարկով պետություն լինենք, երկիր լինենք, իսկապես մենք ով որ վերջի պատերազմին չէր մասնակցել, ոչ մեկին չէին թողնի ցուցակում լինել, ոչ մեկին, բացարձակապես ոչ մեկին չենք թողնի, որ իրենք ցուցակում լինեին։ Հələ պատկերացրեք Իսրայելում, ասենք Իսրայելը պաշտպանության չմասնակցած գործիչները կարողանային պետության ճակատագրերի հետ խաղալ, ուզենային ասեն, որ մենք պետական որոշող լինենք, հələ պատկերացրեք, չէր կարող նման բան լինել, բայց այստեղ հիմա ցույց տվեք, քանի հոգին են մասնակցել, ցուցակները բացեք, բոլորի ցուցակները կապ չունի, բացեք, տեսեք քանի հոգին են մասնակցել, քանի հոգին են ներկա եղել ամեն ինչ հայրենիքի պաշտպանությանը, չնչին դոկտոր Երևի 0.001% ինչ որ ընդհանուր ցուցակներից։ Պարոն Չախարյան, իսկապես շատերը չունեին նույնիսկ այդ ցուցակները գրանցելու ռեսուրսներ, հա, մարդկային եւ այլն,
Ինչն էր այդ նպատակերի նպատակը, որ բոլորը անպայման որոշեցին մասնակցել ընտրությունին եւ չսատարել այն ուժերին, որոնք քիչ թե շատ իրենց գաղափարների հետ համընկնում են։ Հիմա տեսեք ինչ ասեմ։ Մեր մոտիվացիան դերի վայլ է։ Բայց վստահ եմ, որ բոլորի մոտ այդ մոտիվացիան չի եղել, հա, այդ շարժառիթը չի եղել։ Մեր մոտիվացիան ես էլ եմ ասում, ես երբ եկել եմ Երևան, ես ասել եմ, այս փակ շարժանից Հայաստանը կարող ենք փրկել միայն այն ժամանակ, երբ քաղաքական դաշտը կազատվի այս համակարգից, այս սև սպիտակի կեղծ օրակարգի համակարգից, որտեղ որ պատկերացրեք ինչա տեղ ունենում, թալանջիներ, գողեր, այլասերվազներ, օրակարգը դա է, օրակարգը դա է, դրանից դուրս օրակարգ, այսօր քանի ազգային, քանի իսկապես ազգայինը կրող մարդ գիտեք ազգային ժողովում, իսկապես, բոլորն են խոսում ազգայինից, բոլորն են խոսում այսօր քրիստոնեությունից, բոլորն են խոսում, բայց իրենց ապրուստով, իրենց ապրելաձևով, իրենց կեսությամբ, քանի հոգին են, էլ եմ ասում, գնացել, մասնակցել պատերազմին, թե եկեք նայենք, նայենք քանիսն են եղել, ասենք Հադրութում, քանիսն են եղել Ջաբրայելում, եկեք նայենք, եւ հետո հասկանանք, հիմա թե ով ինչ մոտիվացիայով, ես էլ եմ ասում, իսկապես վայ մեզ, եթե մենք չկարողանանք այս համակարգից դուրս նոր ուժ ձևավորել։ Վայ մեզ, մենք պետությունը կորցնել ենք։ Բայց ժողովուրդը կարծում եք ուզում է, պարոն Չախալյան, նույն եկեղեցու հասցեին ամենավերջին վիրավորանքը քեզ իշխանության կողմից գնացին։ Հիմա մի բան ասեմ։ Մեր հարազատը վատառողջ է, հիվանդ է, եւ ինքը, մենք դրս դեպքեր վստան գլ պատասխան, ինքը չի ուզում, որ բուժվի։ Չի ուզում բժշկի գնալ, չի ուզում բուժվի։ Բայց եթե ինքը չբուժվի, ինքը կմահանա։ Հիմա ես էլ բժիշկ եմ, ինչ եմ անելու, սպասելու եմ իմ բարեկամնա, մարդ ում համար ես ցավում եմ, սպասելու եմ, որ ինքը ուզի նոր բուժը, չէ, ամեն ձևով փորձել եմ ես իրեն բուժել, ամեն ձևով, կապ չունի, կարող է ինքը ինձի հարված ել, կարող է ինձի հրել, կարող է իմ երեսին թքել, կարող ասի, որ դու դավաճան ես, հա, վերցնենք, հարբեցող է, վատ հարբեցող է, ես գիտեմ, այդ հարբեցողությունը իրեն սպանում է, ես ուզում եմ իրեն բուժեմ, ինքը կարող է ինձ շատ մեղադրանքներ տա, հաստի իմ դեմքին, բայց ինչ անեմ, ես պետք է նեղանամ իրանից, չէ, ես պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի իրեն բուժեմ։ Հիմա մեր ժողովուրդը ուզի չի ուզի, ցավոք ես տեսա, որ չեն ուզում, գիտակցության խնդիր է, գիտակցության խնդիր, ասեմ ձեզ, էլի պետք չի ժողովրդին մեղադրել, գիտակցության խնդիր է, 30 տարվա մեջ գիտակցական մակարդակը շատ ցածրացել է։ Այս ժողովուրդը 88 թվի ժողովուրդը չի, այս ժողովուրդը հաղթանակ կերտած ժողովուրդը չի, այս ժողովուրդը հնդկական սերիալ նայող Սեմուշկան, հա, արևածաղիկը, Էժան արևածաղիկը, մի բաժակ վերցրած հնդկական սերիալի դեմ կամ կիսաբաց լուսամուտներ նայող ժողովուրդն է, եւ պետք է ոչ թե ժողովրդին մեղադրել այս բարագան, պետք է մեղադրել նրանց, ովքեր որ ֆինանսավորել են տարիներշանակ, որպեսզի կիսաբաց լուսամուտներ լինեն, որպեսզի հնդկական սերիալներ լինեն, իրաց պետք է մեղադրել, հա, պետք չի ժողովրդին մեղադրել, ինչի է, ինչի չեք ուզում փրկվեք, չեն, իրենք չեն գիտակցում, իսկապես չեն գիտակցում, եթե գիտակցեին, բնականաբար չեն անի։ Լավ, հիմա ինչպես եք պատկերացնում բուժական միջամտությունը, հա, փողոցային պայքարի միջոցով ըստեյության չստացվեց, ստորագրահավաքները չստացվեց, ես չեմ կարծում, որ փողոցային պայքարը կամ ես չեմ կարծում, որ ցանկացած մեթոդ պայքարի ինքն իրեն սպառելը, չէ, պետք է փորձենք, այո, անշուշտ, երբ որ տեղ չի մնում, ավելի արմատական պայքարի ենք հակված լինում, այսօր եթե իմ հոգեբանական վիճակին նայեք, ես ավելի արմատական պայքարի եմ հակվել, հասկանում եմ, որ այս համակարգը այնպես ամուր է սարքված, որ այս համակարգը քանդելը շատ դժվար է լինելու, բայց մի բան էլ հասկանանք, այս համակարգը ինքը հոշոտում է մեր երկիրը, մեր pedagogությունը ինքը հոշոտում է, եւ մենք չգիտենք եւս քանի տարի մեր pedagogությունը կարողանա դիմադրել, հա, ինքը տեսեք, առաջակորս չէ, ստեղծարար չէ այս համակարգը, ինքը չի ստեղծում, ինքը չի արարում ոչ մի բան 30 տարվա մեջ, ոչ մի բան մենք չենք արարել, մի հատ նայրիդ ունենք, այն էլ գնալով քանդում ենք տրուբաները, երկաթի տեղ ծախում ենք, եւ ինքը, այսպես ասած, որպեսզի այս համակարգը պայվի, մնա, իրեն ռեսուրսներ են պետք, այդ ռեսուրսները մեր pedagogական պետության ռեսուրսներն են, ինքը հոշոտելով գնում է, բնականաբար իշքան հոշոտում է, այդքան այդ ռեսուրսները քչանում են մեր pedagogական։ Եվ ոչ մեկս չգիտենք, թե քանի տարի ժամանակ ունենք եւս մենք։ 5 տարի, 8 տարի, 18 տարի, բայց միանշանակ այդ համակարգը հոշոտելու է, պետությունը քանդի, վերջում էլ ինքը քանդվի։ Հիմա թե մենք այս համակարգի դեմ ինչ կարողանանք առաջադրել, անշուշտ կարողանանք առաջադրել այլ համակարգ։ Իսկ այլ համակարգ առաջադրելու համար պետք է լուրջ նախ մարդկային ռեսուրս,
հետո ֆինանսական ռեսուրս։ Պետք է որպեսի մարտի գիտակից մարտիկ համախմբվեն միանամ։ Այսօր մենք այդ խնդիրն ունենք։ Այսօր մենք տեսանք, որ նախանդրական շրջանում չկարողացանք համախմբել։ Պատկերացնու՞մ եք, ասենք, մի քանի ուժ համախմբվեին, ասենք նույն 5165-ներ, նույն, ասենք, մեր տունը Հայաստանն է, մի խոսքով, մի քանի ուժեր մենք կարողանայինք համախմբել։ Պատկերացնու՞մ եք, ասենք, էֆեկտը ինչքան շատ կլիներ։ Հետո պարզվեց, որ ձեր նշած ուժերից ամեն մեկի հետևում կար լուրջ գործարարներ, լուրջ հենարաններ։ Ձեր կուսակցությունը ինչ հենարանի վերջո ունի, թե չունի, բացահայտեք, բացեք վաղը։ Մեր հենարանը Աստված է, մեր ուժերությունը եւ մեր հավատամքը, մեր հավատքը եւ հավատք որպես քրիստոնեության իմաստով եւ հավատք առ մեր գործ, առ մեր առաքելություն, ինչի որ մենք ծառայում ենք։ Մենք հավատում ենք, որ մենք առաքելություն ունենք անելու եւ փորձում ենք այդ առաքելությունը անել։ Հիմա կստացվի, հիմա կհաջողվի։ Դուք դատարկ ջերմով լինել, պարոն Չախարյան, հա։ Դե գիտեք, ես Վոդապոպի քայլելուց էլ անգեզ ասած չեմ ամանգստանում եւ դրանել եմ պատրաստ, կապ չունի։ Գիտեք, գործանողը միջոցներից ամեն դեպքում չի դժգոհում։ Փորձում ես ստեղծել միջոցներ, բայց ոչ չեղավ, չենք էլ դժգոհում։ Մենք մեր ունեցած միջոցների չափով, մասով անում ենք։ Եվ դրա համար, տեսեք, այսօր ոչ մեկն է չկարողանում մեզ մատնանշի կամազի քիչ ցանայով հավաքեցի կամ բան։ Ոչ մեկը, ճիշտ է, չէ՞։ Եթե առաջին հայացքից նայենք, միգուցե խայտարակ ծախողում ես, չէ՞։ Բայց ոչ մեկն է չի համաձայնվում, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ եթե մենք համաչափ հիմա ռեսուրսով խոսենք, թող ես մի օր առաջարկեցի, ասի թող Նիկոլ Փաշինյանը եւ մնացածը մի հատ ելեն, քայլենք ժողովրդի մեջ, եթե այդպես հեղինակություն ունեն, ցույց են տալիս, որ իրենց սիրում են, հարգում են, ելեն քայլենք։ Քայլենք, այո, ես էլ ունեմ ինձի չսիրողներ, դա իրենց քարոզի հետևանքն է, բայց ժողովուրդը ամեն դեպքում մեզ ընդունում է, մեզ սիրում է ժողովուրդը, մեզ այդ ուզում եմ ես լսել, թող հենց առանց թիկնապաների դուրս կան, կամ թող թիկնապաների տիպը քչացնեմ, փոքրացնեմ, ասենք թող 500 հոգի թիկնապա չտանի, եթե 5 հոգի տանի, համաձայն եմ, ես էլ դա առաջարկեցի, բայց ասի, հետո տեսեք, քանի ի՞նչ ձևի հնարքներ կորզադրեցին, ասենք նույն բանավեճի ժամանակ, իբր դե տեսակ ինչպես արեցին, որ զարթոնքին բան դուրս թողեցին, տեսակ, տարբեր հնարքներ, ծեզով է։ Բայց շատ մարդիկ էլ մեծ սիրով շտապեցին Նիկոլ Փաշինյանի հետ բանավիճելու, այնպես բավական ջերմ։ Անգլիզ ասած, եթե զարթոնքի հնարավորություն տային, մենք եկա գնայինք, բայց այդ ջերմությունը չէիք տեսնի դուք։ Դրա համար զարթոնքին հնարավորություն չտրվեց։ Բայց մենք եկա գնայինք բանավիճ։ Մի քանի հարց ունենք մենք իրեն տալու։ Ես անձամբ շատ հարցեր ունեմ իրեն տալու։ Բայց տեսեք, այդ առիթը չտրվեց մեզ։ Այսինքն, երբ որ խոսում ենք անհավասար ընդրությունների մասին, այստեղ է իրենք բոլոր օղակներում կոնկրետ քայլեր են արել, հա։ Նույնը պատերազմը, չէ՞, երբ որ խոսում ենք վաճառված պատերազմի մասին, մեկ-մեկ մարդիկ մտածում են, տեսես շուտ առել, ոնց որ բանն է, էլ խանութում առել, տվել վաճառում, չէ։ 1000 քայլանի կոմբինացիա է եղել, որից 200-300 քայլը, ասենք, մեր կողմից է եղել, համաձայնվել ես, ասես, դեղա վաճառքը, թե չէ, ասենք, ինչի՞ մեջ է հարցը։ Միտեղ անկազմակերպությունն է լինում, միտեղ զինվորների մոտ զինամթեր չի լինում պահեստավորված, միտեղ, ասենք, փոքր մեքենաներով փոխադրելու փոխարեն ավտոբուսներով են փոխադրում, միտեղ, ասենք, ինգլիստի ձեռքը ավտոմատ են տալիս, ավտոմատիստի ձեռքը իգլա են տալիս, մի խոսքով, բայց ինքը համակարգված բերեց, հասցրեց պարտության, չէ՞։ Չեղա որ, ասենք, նույնն էլ այս ընտրությունները, երբ որ ասում ենք անհավասարություն, ինքը համակարգված է, ասենց եղել այդ անհավասարությունը։ Եվ այսօր չի եղել։ Տեսեք, նախընտրական թեգուս քարոզարշավը իրանք երբ սկսեցին։ Իսկ վերցրենք, իրենք հունիսի 6-ից 7-ից չսկսեցին։ Իրենք 2-3 ամիս շուտ արդեն քարոզարշավ էին անում։ 2-3 ամիս շուտ արդեն իրենք ընտրություն էին անում, ընտրության էին պատրաստում։ Ասեմ ավելի, մինչև Նիկոլ Փաշինյանը իր հաշվարկը չարեց, իր այս ամենը չարեց։ Եվ չտեսա, որ ինքը վերջնարդյունքում կարող է 53%-ը գրանցել։ Ինքը չհամաձայնվեց արդարադանությունները։ Սա էլ ասեմ։ Հիմա ձեր մեջ դրամաբանական հարց կառաջանա, բայց ինչի՞ ես կանի վանդալով գնացինք։ Այո, գնացինք, որ փորձենք մի բան փոխենք։ Այսօր էլ եթե նայենք այսպես, անհույս է, արդեն իրենք գազել են, իրենք հստակ գնում են առաջ, քայլերով գնում են առաջ։ Մենք հրաշքը կարող ենք ամեն ինչը փոխել, բայց մենք հրաշքի հավատում ենք։ Կգա օրը, երբ հուսանք, որ կգա օրը եւ գիտակցության մեջ նորից արտահերտ ընտրություններ, փողոցային բռնի իշխանություն։ Կարճ ժամկետ է, երկար ժամկետ։
Որ տարբերակն եք դուք հակում։ Ես մի բան ասեմ, ես երկարաժամկետին եմ հավատում։ Կարճաժամկետ հիմա ինչ է լինի, ինչ է լինի։ Մեր փրկությունը շատ հեռու է։ Թող ոչ մեկ չպարզենա։ Այն ամենալավ կառավարիչն է, որ գա Հայաստանը 5 տարի լավ կառավարի, ասենք մի 1000 կորձանաց սարքի 50000 կամ 150000 աշխատող բացի, էլի ինքը ժամանակա որ է, որովհետև դրանից հետո հաջորդը գալու է քանդելու։ Ու ժողովուրդը չի ելնելու կանգնի, ասի ես հիմնա մի քանդեք։ Հասկանում եք, դուք պատկերացրեք, մենք ապրում ենք միտեղ, որտեղ որ միտինգ են արել, որ նայրիդը փակվի։ Որտեղ որ միտինգ են արել, ատոմականը փակեն։ Ուղղակի ատոմականը ես օրինակը բերում եմ բանով, մի քիչ կատակով եմ ասում, էլի։ Բախտերես նրանում բերես, որ միտինգից հետո, երբ որ ատոմականը փակեցին, գնացին տուն, տեսան լույս չունեն։ Հասկացան, որ ես ինչ են արել։ Այսինքն գնացին տուն, տեսան ջուր ունեն։ Այսինքն հետևանքը իրանք շուտ տեսան, հասկանում եք։ Հետևանքը շուտ տեսան ատոմականը, բայց նայրիդը իրանք ասենք շուտ չտեսան, թե նայրիդ փակելով կամ Վանաձորում Քիմպրոն փակելով ինչ ենք հանգելու, իրենք շուտ չտեսան։ Եթե իրենք ասենք փակելուց, հա, այս Արցախի հանձնումը, այդ ամեն ինչի հետևանքներ փակելու տնտեսության ոչնչացման հետևանքներ։ Եթե մեր տնտեսությունը այս աշխան ողբալի վիճակում չլիներ, մենք հադրուտը չենք հանձնի, հա։ Չենք հանձնի։ Հա, բայց եթե իրենք ասենք հենց այդ փակելու տուն գային ու տեսնային որ հադրուտը հանձնված է, արդեն միգուցե չհամաձայնվեին, բայց քանի որ դա 20 տարվա մեջ տեղ ունեցավ, 25 տարվա մեջ տեղ ունեցավ, իրենք չհասկացան, թե իրենք ում ջարաղացին են ջուր լցնում։ Այսօր էլ ես ուզում եմ ես մի խնդրի մասին խոսեմ, ան կարևոր է։ Ժողովրդական խնդիր ունենք, ամեն անգամ ես սա փորձում եմ բարձրացնել, բայց ոչ մեկի պետք չի, ոչ մեկի բացարձակապես։ Այսօր մենք իշքանել հողպայ ենք, մենք կարող ենք Նախիջևանն էլ բերել, այսինքն մինչև Քուր Արաքս էլ հասնենք, Քուր հասնենք, հա, բայց եթե մենք այսօր Քուր Արաքսի մենաշնորը Շիրինյանին էր պանչախալյան։ Դե իրանց անունը ես չեմ ուզում, դամ իրենք ողորմելի են, բոլորը ողորմելի են, ասեմ ես։ Իրենք ողորմելի են, իրենք արժանի են այդ մի կուսոք մի հացին, որը որ իրենց առաջ քցել են, նախկին իշխանությունները նաև ինչու՞ վեճ։ Նախկիններն էլ են քցել իրենց առաջ այդ մի կուսոքը բոլորին։ Հիմա էլ նորեն են քցում, այս խնդիրը դա է նաև։ Հա, ի՞նչ, բայց դրան չեմ ուզում առադառնալ, ուզում եմ ասեմ ժողովրդական աճի հետ կապված։ Տեսեք, հիմա մենք ծանոթ չունենք եւ սրան պետք է լուրջ ուշադրություն դարձնել։ Սրան օրվա իշխանությունները կապ չունի։ Ընդդիմությունը բոլորը պետքա բոլորից գործը լինի նաեւ, որպեսզի մենք ժողովրդական աճի այս աղետալի վիճակը հաղթարենք։ Իսկ ոչ մեկ դրա մասին ոչ ուզում է խոսել, ոչ ուզում է լսել, որովհետեւ նույն աշխարհի տերերին այսօր ժողովրդական աճը ձեր չի տալիս, հագար ալիքն է, հասկանում եք, հոսանքը հագարակ է գնում, բոլոր աշխարհի, ամբողջ աշխարհով գլոբալ ժողովրդական աճի նվազեցման համար են պայքարում, այսպես ասած աշխարհի տերերը, եւ այստեղ իշխանության ձեռքտող ուժերը իրենք չեն համարձակվում աշխարհի տերերի դեմ գնալ։ Եվ իրենց այստեղ բացարձակ հետաքրքիր չի, որ մենք երկիր ենք կորցնում, մենք պետություն ենք կորցնում, հայությունը դուրս է գալիս տարածաշրջանից, դուրս են մեղում հայության տարածաշրջանից։ Եվ ոչ միայն արդագաղթով, ոչ միայն արդագաղթով, այլև մենք ծնունդ չունենք։ Եվ այստեղ կարևոր է։ Հուսանք, որ ամեն ինչ դեռ կորսված չէ եւ հնարավոր է ինչ-որ բան փրկել, շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Միանշանակ կորած չէ, ինչ կորելու մասին է խոսքը։ Միանշանակ, գիտեք ինչ, մենք էլեմ ասում, մենք մեղքերի մեջ թաղված ենք ցավոք։ Եվ մենք խավարանում ենք անցնում։ Ուղղակի այս պատերազմ, այս ջարդը մեր հանդեպ, ինքը բավարար չեղավ, որ մեր աչքերը բացվի, մենք զարթնենք, բավարար չեղավ։ Հիմա երևի եւս մի քանի տարի մենք այսպես խավարանով կանցնենք, երևի ավելի մեծ խնդիրներ կունենանք, ավելի մեծ կորուստներ կունենանք, մինչեւ այն ժամանակ, երբ որ մենք կարթնանանք, մենք կզարթենք, ազգը կզարթնենք, գիտեք, մի հոգով, հինգ հոգով հնարավոր չի, անշուշտ դա պատճառ չի, եթե մնացածը քնածեն, որ դու չպայքարես։ Չէ, պատճառ չի, միանշանակ։ Ես ճավախքում եմ էլ ասում, եթե անգամ ես մենակ մնամ, ես պայքարելու եմ։ Եվ եղավ մի օր, որ այդպես եղավ։ Ես բանդում մենակ էի, բայց իմ պայքարը շարունակեցի։ Ճիշտ է, հետո մոյացան անես չոր ինձ մենակ թողեցին իմ անգերները, բայց միտն եմ ասում էլի։ Այստեղ էլ եթե մնացածը քնածեն, դա չի կարող պատճառ դառնալ, որ մենք չպայքարենք, բայց միանշանակ ինքը բավարար չի։ Բավարար չի, ասենք լավ 100-ներով 100 հոգով պայքարենք։ Հետո եթե 10 միլիոնը ինքը ուժ տեղ է նայում, հա, եթե 10 միլիոնը թածը չորից չի տարբերում, հա, դու չես կարող իշխանել գորած։ Պլյուս, տեսեք, այստեղ մի կարևոր բան էլ կա, իրենց քարոշա մեքենան շատ ուժեղ աշխատում է։ Դա Նիկոլինը չի։ Իրենց քաղ տեխնոլոգները ուժեղ աշխատում են։ Դա էլի Նիկոլինը չի։ Էնպես չի, որ Նիկոլինն է դա։
Սա Նիկոլի տերերին են։ Ուղղակի այսօր Նիկոլն է ձեր տալիս, Նիկոլի համար են աշխատում։ Վաղը ձեր կա պատիվ ունեմ դաշինքը։ Պատիվ ունեմի համար կաշխատեն, շատ արագ։ Շատ արագ փոխեն։ Վաղը ձեր կա Հայաստան դաշինքը, Հայաստանի համար կաշխատեն։ Խնդիր չի։ Իրենք այդ տեխնոլոգիաներն ունեն, իրենք այդ տեխնոլոգիաների վրա միլիարդավոր դոլարներ են ծախսել։ Այդ տեխնոլոգիաները ամբողջ աշխարհով փորձված է, այնպես չի որ Հայաստանում են փորձում, անշուշտ Հայաստանում տեղայնացնում են։ Եվ որ ժամին, որ ուժին պետք է, այդ ուժի համար կծառայեն։ Պետք լինի լուսավոր Հայաստանը։ 5 շաբաթում լուսավոր Հայաստանի համար կծառայեն։ Մենք դենես մոնստր կսարքեն, որ պետք չի, այսպես կողքի քաշվեն, լուսավոր Հայաստանը շեմը չի հաղթի։ Պետք լինի ՊՀԳ-ի համար կծառայեն։ Եվ այստեղ մեր անելիքները շատ դժվարանում է։ Բայց ես վստահ եմ լավ է լինում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։